Այսօր ըստ էության, եթե ի վերջո նկատենք, երեկո ընթացքում ավելի շատ հնչելու են մեղեդային ստեղծագործություններ, բայց ձեր տրամադրվածությունը երեկոն ուրախ անցկացնելու շատ կարևոր է։ Նույնիսկ մեղեդային, այսպես ռոմանտիկ ստեղծագործությունների ընթացքում, այսպես շատ չընկնեք երազանքների գիրկը, որովհետև ձեր ներկայությունը մեզ համար զգալի ներկայությունը կարևոր է։ Ուզում եմ լսել, այստեղ եք։ Ավելի բարձր։ Ինչ մանկուց շատ ես հարցեր տվել ինչու, օրինակ, ինչու է տրամվայը գնում գծերով, կամ ինչու Երևանում արդեն տրամվայ չկա, օրինակ, կամ ինչու է ծառը ծաղկում գարնանը։ Իմիջայլոց ասում են, որ ինչուիկի տարիքը շատ կարևոր է, եւ այն երեխաները, որոնք այդ տարիքում չեն ստանում պատասխաններ, ճիշտ մատուցված պատասխաններ ծնողների կողմից ապագայում ունենում են խնդիրներ։ Why? Ես կցանկանամ, որ այս հարցը երբեք չտրվի, օրինակ, մարդկանց արած դաժանության համար, ինչու են մարդիկ երբեմն իրար խաբում, ստում կամ ավելի ստոր ու վատ արարքներ գործում։ Ես ուզում եմ, որ մարդիկ կարողանան մարդկային վերաբերվել մեկը մյուսին, սիրեն և ստեղծեն ընդհանուր լավ փոքրիկ աշխարհ, որը գումարվի են մյուս աշխարհին, ու ընդհանրապես մեր մոլորակը երկար տարիներ կապրի անհոգ ու գեղեցիկ։ Եկեք ստեղծենք բարի աշխարհ մեր շուրջը, ծափահարություններ բոլոր լավ ու բարի մարդկանց, ովքեր ըստ էության այդպիսի կարևոր սկզբունքներ ունեն։ Իսկ երգը ներկայացնում է մեզ երգչուհի Նելին, շատ գեղեցիկ տեսքով, շատ գեղեցիկ երգով, տաղանդավոր աշխատասեր, դիմավորեք Նելի, why? Հաջորդ կատարողը